Նստած ասեք, ձեզ թույլատրել եմ նստած պատասխանել, ասեք։ Ճիշտ ասած, երկու բան եմ ուզում ասել, բայց կկարեմ։ Պատվարժան դատարան։ Նախ ուզում եմ երկու բառ ասել։ Ես 8-ից 10 անգամ ընտրվել եմ քաղաքապետ և ազգային ժողովի պատգամավոր։ Ոչ մի անգամ դատվածություն չեմ ունեցել։ Եվ ընդհուպ իմ մասնակցությունը քաղաքապետի և ազգային ժողովի պատգամավորի ընտրություններին Գյումրիի ամենաշատ ձայներ հավաքած, ուրեմն, քաղաքապետն եմ և թեկնածուն եմ եղել մինչև այսօր։ Այսինքն, այդ ամբողջ քաղաքը ինձ վստահել է ու վստահում է իմ կատարած աշխատանքների և գործունեության համար։ Դա իմիջիայլոց։ Երկրորդ, երբ որ Տիրոջը խաչում էին, ինքը ասում էր. «Հայր, ներե սրանց մեղքերը, զի ոչ գիտեն, զի ինչ գործեն»։ Ամբողջ աշխարհի ջրերը ստեղծողը մինչև հիմա, որ ջուրը ստեղծել է, մենք խմում ենք։ Խաչի վրա ջուր ուզեց, մարդիկ քացախ տվեցին։ Եվ այնտեղ և մի տեղ ասում է, թե եթե դու երեսիդ կխփեն, մյուսն էլ դեն տուր, բայց եղբայրը։ Մենք իրար եղբայրներ ենք, որովհետև մենք խոսում ենք հայոց լեզուն, մենք մկրտված ենք սուրբ առաքելական եկեղեցով, և ուզում եմ այդ սկզբունքով մենք մեկս մյուսից նայենք և ասենք, ես մի բան ունեմ ասելու, ովքեր որ իմ նկատմամբ չար են տրամադրված, թող Աստված իրանց ներողամտությամբ նայի և արժանացնե, իմացություն տա և արժանացնե Տիրոջ աջակողմյան դասին։ Ես որպես հավատացյալ մարդ այդքան բան եմ ասում, մնացածն էլ ձեր խղճով ոնց գիտեք, այդպես արեք։ Շնորհակալություն։